Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ճիշտն ասած, չէի պլանավորում այսօր լայվ ռեժիմով ձեզ հետ զրուցել, բայց արդեն երեկվանից ինձ կուտակվում է, արդեն մտածեցի, որ չի կարելի լռել, պետք է այս թեման բարձրացնել, պետք է անդրադառնալ, որ մարդկանց չթվա, որ մենք մի բան չենք տեսնում, կամ որ բան կա, որ աննկատ է անցնելու, կամ առանց հետևանք։ Ուզում եմ խոսել քաղաքացիական պայմանագրի նամուսի աբսոլյուտ բացակայության մասին։ Այս մարդիկ սենց ամեն օր կարողանում են մեզ ապացուցել, որ ամոթը բան չի, ոնց ասեմ, անամոթությունը սահման չունի։ Ամեն անգամ, երբ մենք մտածում ենք, որ իրենց այս պահվածքը այս վերջի կետն է, որ դրանից ավելի սխալ չեն կարող լինել, կներեք, արևը խանգարում է։ Ամեն անգամ այս մարդիկ ցույց են տալի, որ իրանց համար սենց միշտ նոր սենց տարածություն են գտնում, էլ ավելի սխալ, ամոթալի, պիղծ գործելաոճ վերցնել։ Երեկվանից Civic.am կայքը եւ որոշ այլ կայքեր եւ էջեր, բայց մնացածը գոնե բան են անում, տենց ֆեյքեր են ստեղծում, որոնց վրա գումարով գովազդ են դնում, ապատեղեկատվություն են տարածում։ Մեր Մայր Հայաստանի առաջին համարին մեր քաղաքապետի թեկնածուին Կարեն Սիմոնյանին եւ մնացած 3-4 իրական ընդդիմադիր ուժերի թեկնածուների վրա անընդհատ ինչ որ sense ցեխ ու կեղտ են ուզում շպրտեն, բայց չեն հասկանում, որ ցեխը հենց իրենք են, կեղտն էլ են հենց իրենք, ու այդ շպրտածը իրանց վրայից միայն միևնույն է չի պակասում, իսկ մեզ չի կպնում։ Երեկ տեսանք ռեպրեսիաներ, ոստիկանական, ուժային, իրավապահ այդ բոլոր ամբողջ համակարգի սխալ գործելաոճը, ապօրինի գործողություններ, առավոտյան մտան մեր շտաբի պետի տուն, խուզարկություն արեցին, տարի կես կան երկու զույգ երեխայի մորը, ով որ վատառողջ էր, երեխաներն էլ ջերմում էին։ Երեխաների դիմացից առավոտյան ձերբակալեցին, տարան հակակոռուպցիոն Երևան, Գյումրիից Երևան բերեցին, մինչև երեկո պահեցին, այդ աղջիկը վատ վիճակում էր, արնահոսում էր, մեկը բաց չէին թողում, մեր փաստաբանին թույլ չէին տալի մտնել այդ աղջկա մոտ, որը որ ի դեպ, ասենք, ցուցակում 30 քանի օր տեղն է, եթե չեմ սխալվում, բայց դա մենք մտածում ենք, գիտեք, դրանով երևի կավարտվի, կհասկանան, որ հակառակ էֆեկտ է իրենց տալիս, որովհետև ակնհայտ է դառնում, որ թե գյումրեցիք, թե առհասարակ մեր Հայաստանի բոլոր մարդիկ, թե համացանցից է երևում, թե առհասարակ մարդկանց հետ շփում է, որ բոլորը վստահ ասում են, որ սա նողկալի պահվածք է, եւ բոլորը հասկանում են, որ ՔՊ-ն խուճապի մեջ է, հասկանում են, որ պարտվում են, հասկանում են, որ պարտվել են, գիտակցում են, որ սա լոկ մեկ թիմ պարտություն չի լինելու, այլ իրենց վերջի սկիզբն է լինելու, եւ անընդհատ անում են նոր եւ նոր անդուր եւ զզվելի քայլեր։ Հիմա այս Civic.am-ի արածը, ինչը որ իրենք արել են, սա նաև պետք է դատական կարգով նաև տանել, հայցադիմում մուտք անել, որ սրանց իրենց տեղը ցույց տանք, որ արդեն իրենք այս անպատժելիության այս մթնոլորտը իրենց կուրացրել է։ Իրենք կարծում են, իրենք կարող են բռնել մեկ օրվա մեջ այսքան մարդ ձերբակալել, երեկոյան բաց թողել, որտեղ ոչ հանցակազմ կա, ոչ գործիքակազմ կա։ Դրանից հետո միևնույնն է շարունակեն պնդել, որ Կարեն Սիմոնյանի թիմակիցները ցուցակի մարդիկ կաշառք են բաժանում, եւ որովհետեւ ռեալ գործողություն չկա, բայց իրենք ասում են, որ կաշառք են բաժանում։ Դրանից հետո հիմա արդեն այդ ոչ թե այդ ֆեյք էջերը, արդեն Civic.am-ն է դա տարածում։ Դրանից հետո սկսել են սրբապիղծ բաներներ կպցնել էջերի բան Գյումրիի փողոցներով, սուտ, պարզ սուտ, նկար են դնում մեր լոգոյով կամ մեր թիմակիցների նկարներով, տակը 5000-ներ։ Իբրև թե մենք բաժանում ենք գումարներ Գյումրիում ձայների համար։ Այնպես տպավորություն է, ոնց որ այդ մեր քաղաքապետի թեկնածուն է բոլոր ռեժիմների ժամանակ իշխանություն եղած եւ բոլոր փողբաժանողներին անդամակցած մի մեկը։ Ոչ, մեր թեկնածուն քաղաքականությամբ չի զբաղվել, մեր թեկնածուն երեք երեխայի հայր է, զբաղվում է սպորտով, ի դեպ կարող եք դիտել մեր թեկնածուի հոլովակը, ֆիլմը իր մասին, տեսնել, որ օրինակելի հայ տղամարդ է, ունի ընտանիք, ունի երեխաներ, հետևորդն է հայ առաքելական եկեղեցու, կողմ է մեր ավանդական ճիշտ հայկական ընտանիքի տրադիցիաներին, կողմ է առհասարակ ընտանիքի ինստիտուտին, որը արդեն իսկ սխալ վատ բան է ՔՊ-ի ներկայացուցիչների համար։ Հիմա բռնել են Civic-ով տարածում են, իրենց իսկ ես վստահ եմ, թե այդ տարածելու հրաման տվողը նույն մարդն է, ով որ նաև տպել է այդ պաստառները, այդ սուտ ապօրինի պաստառները, թե իբրև մենք փող ենք բաժանում։ Ուրեմն առաջինը, մենք փող չենք բաժանում, բոլորը դա գիտեն։ Երկրորդը, Civic.am-ը ինձ ասացին կապված է ՔՊ-ի հանրահայտ մի պատգամավորի հետ, չզարմացա, շատ նման է իր ոճին, այս զրպարտանքները ու տխմար մտքերը շատ նորմալ է այդ մարդու համար, առհասարակ այդ կուսակցության համար։ Մի այլ հետաքրքիր հարց է կա, եթե դուք իբրև թե տիրապետում եք նման ինֆորմացիայի, դուք այդ ինֆորմացիան որտեղից եք ստանում։ Եթե մարդկանց ձերբակալել են, մեղադրանք չեն առաջադրել, դեռ գործընթաց է տեղի ունենում ինչ որ իրավական, այդ քննիչները ձեզ զեկուցում են, հա, առանձին ձեզ գաղտնի տվյալները, որ ոչ ոքի չեն տալիս, այսինքն երեկ հակակոռուպցիոն կոմիտեում փաստաբանին թույլ չեն տալի քննիչները մտնի ներս իր վստահորդի կողքը նստի։ Բայց Civic.am-ին, Վահագն Ալեքսանյանին եւ նմաններին հասնում է ամբողջ ինֆորմացիան, հա, առաջինը այդ ինֆորմացիան սուտ է, երկրորդն է այդ ամենը ապօրինի գործելաոճ է։ Մենք էս ձեր ամեն ինչը շան տեղ չենք դնելու։ Դա հակառակ էֆեկտ է տալիս։ Մարդիկ ձեզնից զզվելով էլ ավելի շատ են մեզ ձեն տալու։ Այս ձեր հիմար քայլերը մենք շան տեղ, իսկ ավելի կոնկրետ ասեմ, խոզի տեղ չենք դնելու։ Այն ինչը որ դուք անում եք, անընդհատ ցույց է տալիս, որ դուք հասկանում եք, որ ձեր ոտքերի տակի գետինը փլվում է։ Ասենք ձեր լոգիկան, էլի, ձեր այդ կարճ խելքը, որ դուք մտածում եք Ալեն Սիմոնյանին Գյումրի բերելով փրկում եք Սարիկ Մինասյանին, թե բա սա Ալենը կգա, ռեյտինգը կբարձրացնի, իրավիճակը կբարձրացնի։ Չի կարող տենց լինել։ Ալեն Սիմոնյանը, Նիկոլի աներձագ հետ մարդկանց ներկայությունը էլ ավելի է խփելու Սարիկ Մինասյանին։ Չնայած երեկվա այդ ամեն ինչից հետո էլ չգիտեմ, Սարիկ Մինասյանի ռեյտինգը հնարավոր է արդյոք էլ ավելի ցածր սարքել։ ՔՊ ավականիներ բերելով, կանգնեցնելով Սարիկի կողքին, դուք հիշեցնում եք մարդկանց, որ դուք միայն թանկացումների եւ թալանի մասին եք։ Ալեն Սիմոնյանին բերելով, կանգնեցնելով նրա կողքին, դուք հիշեցնում եք մարդկանց, որ դուք որևէ բարոյական նորմ չունեք, որ դուք ոչ հայ ազգի, ոչ քրիստոնեության, ոչ տղամարդկության հետ որևէ կապ չունեք։ Իսկ Վահագն Ալեքսանյանի այդ կեղտոտ լրատվական ձեռքերը, այդ անճաշակ քաղաքական գործիչը, որ պատկերացրեք, մարդ ինչքան սկզբունքի եւ ճաշակի խնդիր պետք է ունենա, որ իր կյանքի երկու քաղաքական կումիրները մեկը լինեն Ծառուկյան Գագիկը, մյուսը Նիկոլ Փաշինյանը։ Ստեղ հիմա չեմ ասում որն է իմ դուր գալիս, որը չէ։ Ասում պատկերացրեք, մարդ ինչքան անսկզբունք պետք է լինի, որ երկու նման տարբեր քաղաքական սորտերի հետևի։ Դուք սովորական ծախու էս տնակից են տնակ վազող իշխանության հետևից լարած մարդիկ եք։ Անընդհատ որ խոսում եք նախկինների եւ վատ բարքերի մասին, դուք այդ նախկինների վատ բարքերի մեջ դեր չեք ունեցել, միայն որովհետեւ ձեզ տեղ չեն տվել։ Ձեր նմանների այդ առնետավազքի հետ, այդ առնետա գոնկեն այնքան շատ է եղել, որ դուք նույնիսկ այդ առնետների շրջանակում վերջի տեղեր եք զբաղեցրել, չեն հասցրել, ձեզ տեղ չեն տվել։ Դրա համար նստեղ խելոք սպասել եք, երբ է իշխանափոխություն լինելու, որ մյուս իշխանության այդ գոնկայի մեջ հասցնեք այդ առաջի տեղերը գրավեք։ Եւ շնորհավորում եմ ձեզ, ձեր մոտ ստացվել է Նիկոլի իշխանության շրջանակներում դուք տոպ եք։ Տոպ եք ուղղակի բացասական իմաստով, այդ ամենա նիկոլիստներն եք, ամենա որովե սկզբունք, տղամարդկային որովե կարմիր գիծ չունեցողներն եք։ Արդար մրցելը դա տղամարդու որակ է, առհասարակ դա մարդու որակ է։ Մեր ցուցակի կանայք ձեզանից 1000 անգամ ավելի լավ տղեկ են։ Իսկ դուք ուղղակի սենց խուճապի եք մատնվել։ Հենա, գրում են Նիկոլը չի մասնակցելու, էտա մեջներից այդ միակ երևի խելք ունեցողը մի քիչ Նիկոլն է, որ չի ուզում մասնակցի այս քարոզարշավին, որովհետև հասկանում է, սա ձեր պարտության առաջի քարոզարշավն է։ Սա ձեր ինքնաոչնչացման առաջի փուլն է։ Խելոք մնացեք, տղաներ եւ աղջիկներ։ Ձեր ամեն արած այս պիղծ ամբարո քայլը էլ ավելի շատ ռեյտինգ է բերում բոլոր ընդդիմադիրներին։ Տարեկեսկան երեխեքի մայրերի ձերբակալելով դուք մեզ ձայներ եք տալի։ Թեկնածուների հայրերի եւ որդիներին ձերբակալելով դուք մեզ ձայն եք տալի։ Ձեր այդ ամեն ինչով դուք ցույց եք տալիս, որ դուք չեք պատկանում ոչ այս ազգին, ոչ այս երկրին, ոչ այս հողին։ Ինչ կլինի, արդար եղեք ինքներդ ձեր հետ, նստեք մի հատ այդ պետությանը հարկերից պատրաստ ենք վճարել, մի հատ private jet վերցրեք, սաղովի սենց թռեք Ստամբուլ, Անկարա, չգիտեմ որն է, ուզում եք Անտալիա գնացեք, մի շաբաթ հանգստացեք, հետո նոր գնացեք ձեր կնքահայրի մոտ։ Դուք պետք է չքվեք այս երկրից։ Ես վստահ եմ, ձեր քաղաքական մորաքույրը, պապա չեմ ասում, պապան Էրդողանն է, Նիկոլը փախնելու է։ Նիկոլը մեր նախագահ մի հատ ունենք, այ իրապես գնալու է մի հատ ուրիշ երկիր, այնտեղից հայտարարի, որ ժողովուրդ ջան, պարզվեց ես սրիկա եմ, դրա համար ես հետ չեմ գա։ Իսկ այս մանր մունրները դուք մնալու եք Հայաստանում։ Ու նրանց բախն ա բերելու, ով որ դատվի, որ ձեզ գոնե իզոլյատորներում փակեն, անվտանգ լինեք։ Փողոցներով որ քայլեք, սա որևէ կերպ չընդունեք իբրև ոնց է, ուգրոզա, որ ես ձեզ ինչ որ տենց ֆիզիկական իշ է։ Փողոցներով քայլելու եք, մարդիկ ձեր վրա լոլիկներ շպրտեն եւ ձեզ ոչ թե հայհոյեն, այլ ուղղակի ձեզ թեթև վիրավորանքներ տան։ Դեռ դուք ամեն ինչի մեջ ձեզ թեթև է հերիք է։ Դուք էս երկրի ամոթն եք, դուք էս ազգի ամոթն եք եւ շատ շուտով մենք մեր էս ամոթից ազատվելու ենք, մենք ձեզնից ազատվելու ենք։ Ձեր հայրերը փախնելու են այս երկրից, այդ ամենայն վերևինները։ Փախնելի ձեր տեսակի լավագույն դրսևորումն է։ Իսկ այն մեջտեղի մնացածները, ով որ մի քիչ մանր մունր լինի, մեղայականներով գալու են չոքեն, ասեն՝ «Այ ախպեր ջան, մենք դեմից է ձեր կողմից ենք եղել, ուղղակի սպասում ենք իմպիչմենտ հայտարարեք, որ թաքուն գանք ի օգուտ ձեզ քվեարկենք», բայց այն մի քիչ մեծ սոշկեքը են, որ հիմա ասենց իրանց մարդու տեղ են դրել, կյանքում մարդ չծեծածները որ մարդ են ծեծում, կյանքում ձեն չբարձրացածները որ ձեն են բարձրացնում։ Այ դուք, տղաներ եւ աղջիկներ, բայց հատկապես տղաներ, աղջիկեքին էլ հիշեք, մենք կոնսերվատիստ, կոնսերվատոր սեքսիստ մարդիկ ենք, աղջիկեքին բան չենք անելու։ Բայց դուք դառնալու եք այն Իգրա պրիստոլովի մեջ որ բան կա, այդ թագուհին որ փողոցով քայլում է, բոլորը սենց շպրտում են վրեն ու ասում են շեյմ, որովհետև անբարոյ է եղել։ Այ դուք այտենց քայլելու եք այս քաղաքի փողոցներով։ Սաղ տեղերով ներողություն եք խնդրելու, ոչ ոքին ձեր ներողությունը պետք չի լինելու, որովհետև ներողություն պետք է խնդրեն մարդիկ, ովքեր գիտակցում են իրենց սխալները։ Դուք այնքան էժան ու վատն եք, որ ձեր որովէ ներողություն, որովէ կշիռ չի ունենալու։ Դուք կարմիր գծեր չունեք, սրբություններ չունեք, դուք արդար մրցելը չգիտեք ինչ բան է, որովհետև արդար մրցելու համար պետք է ունենալ որակներ, որոնք որ դուք երբեք չեք ունեցել, երբևիցե։ Այդ ձեր այդ սաղ, այդ մանիպուլյացիաները ու պրովոկացիաները չեն աշխատելու։ Վահագն Ալեքսանյան, երբ որ Civic.am-ով հիմարություններ ես հրամանում, հրաման տալիս որ դնեն։ Մի հատ հիշի Երևանի ավագանի ընտրությունները։ Այդ ժամանակ էլ էիր շտաբում սաղ օրը նստած, սա այդնով այնտեղ։ Սաղ օրը նստած էիր։ Ինչքան ձեն հավաքեցիք։ Այդ քո դեմքը, այդ քո մթնոլորտն էր գլխավոր կորիզներից, որ կյանքում չէի կարա նորմալ ձեն հավաքեիք։ Այդ քո տղամարդու տեսակը, եթե այդպես կարելի է անվանել։ Հիշեցնեմ ձեզ, եթե չեք հիշում, հիշեցնեմ, սիրելի հայրենակիցներ, մենք Երևանի ընտրությունների ժամանակ ՔՊ-ն նախընտրական, ընտրական, հետընտրական խախտումները անվերջ են եղել։ Բայց քանի որ իրանք իշխանություն են ու քանի որ իրանք արդար չեն, արդարադատությունը չի գործում, ուժայինները պատշաճ չեն գործում, դրա համար մինչև այսօր ոչ ոք չի դատվել։ Հիշեցնեմ ձեզ Տիգրան Ավինյանը, ումից որ Սարիկ Մինասյանը գալիս է խորհուրդները հարցնում, թե ոնց քաղաքը հաջողված կառավարել։ Տիգրան Ավինյանը ընտրություններից առաջ փողոցներով քայլում էր, բառի բուն իմաստով իր ռեսուրսները օգտագործելով, պաշտոնական դիրքը շարաշարելով քարոզարշավի ժամանակ, երբ որ նա արձակուրդում է գտնվել։ Ասում էր, ասեք, ինչ խնդիր է, ասեք, կլուծենք։ Մարդիկ գալիս էին, դիմում էին, խնդիրը ներկայացնում էին, թե բա պարոն Ավինյան սենց, թե բա պարոն Ավինյան նենց, իր օգնականներին կամ չգիտեմ, կուսակիցներին ասում էր ֆիքսեք, համարը վերցրեք, վերջում ասում են դե որ մեզ ընտրեք, այդ հարցերը կգցենք տեղը։ Ու ամենազավեշտալին էն է, որ հետո մենք ընտրվեցինք իբրև ընդդիմադիր ավագանիներ, մենք հիմա գնում ենք այդ մարդկանց հարցերը լուծում ենք, այդ մարդիկ ասում են սրիկաները ինչ խոսք տվեցին, սա խաբեցին, ոչ մի բան չարեցին։ Ընտրություններից հետո ձեզ թվում է այդ ընտրակեղծիքը մենակ լցոնումներն է, հա? Որ հետո պարզվեց ձեր պրեդվիբռնի կամպանիայի սա բյուջեն ինչ որ անհասկանալի կոպեկ չունեցող մարդկանց անուններից միլիոնավոր դրամներ է գնացել հայ էկոնոմ բանկի միջոցով ձեր այդ պրեդվիբռնի կամպանիայի բյուջե։ Գումարներ, որոնք ուղարկվել են մարդկանց կողմից, որոնք որ կոպեկ չունեն ապրելու։ Աղքատ մարդիկ են, գնացել տեսել ենք այդ մարդկանց։ Այդ սա խախտում է։ Այդ ամեն ինչը խախտումներ է, ժողովուրդ։ Դուք օրենքը խախտել եք ոնց կարաք ու այդ սա խախտումներով, վարչական ռեսուրսի օգտագործմամբ դուք հավաքել եք Երևանում ընտրելու իրավունք ունեցողների ձայների 9%-ը։ Այ դուք էդ եք։ Հրենականում էդ չեք հավաքել։ Ինչ է հավաքեք, չի երեկել։ Դուք պարտվել եք, դուք արդեն պարտված եք։ Չգիտեմ, լուրեր ա պտտվում, Ջավախքից եք ուզում մարդ բերեք, վերագրանցեք, ես իմ ինչ անեք, ինչ է անեք, չի փրկելու։ ու հանկարծ որոշեք անենց բաներ անեք, որ ինչ որ ֆանտաստիկ մի հրաշքով 50% հավաքեք, անհավանական է, դուք արդար ձևով 20%-ից ավել չեք կարող հավաքել։ 20%-ն է ձեր կուսակցական, այդ ձեր աշխատող պետական գրանցված այդ մարդիկ են։ Հանկարծ շատ չարաշահեք, անցնեք, որոշեք այնպես մի նկար նկարեք, որ դուք հաղթել եք այս ընտրությունները, ավելի վատ է լինելու։ Ավելի վատ է լինելու։ Այս ժողովուրդը արդեն դուք իրանց այստեղն եք։ Շատ քիչ է մնացել, որ արդեն այն այնտեղ անցնեք այն գիծը, որ արդեն մարդիկ էլ չսպասեն ընտրությունների է, արտահերթ ընտրությունների է։ Գյումրիի ընտրությունները ռեալ ինստրումենտ է, որ մեր ժողովուրդը ցույց տա իրենց վերաբերմունքը ձեզ, ապտակի ձեզ, սթափեցնի ձեզ եւ պարտադրի, որ լքեք այս երկիրը։ Իսկ որ շարունակեք այս գործելաոճը, ցավոտ է լինելու։ Բոլոր իմաստներով եւ առումներով ցավոտ է լինելու։ Ուշքի եկեք, խելոք մնացեք, թողեք գյումրեցին իրացնի իր սահմանադրական իրավունքը, գնա եւ ընտրի։ Վռնդի ձեզ սկզբում Գյումրվա ղեկից, հետո Հայաստանի ղեկից։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի գյումրեցիներ, հատկապես վաղը, խնդրում եմ ձեզ, վաղը լինելու է լռության օր, սա կարծում եմ վերջի իմ խոսքը կլինի այս ընտրությունների վերաբերյալ։ Սա էլ չէի պլանավորում, ուղղակի արդեն գիտեք ամեն ինչին չափ ու սահման կա, որ քո համար նստած Facebook-ը թերթում ես, տեսնում ես քո թիմակիցները նկարը 5000 դրամներով, ասենք մեր թիմի պես երիտասարդ ու լավ թիմը Լեննականում չկա։ Սա նոր մատղաշ երեխեք են, ազնիվ, էներգիայով լի, ու ցույց տվեցին, որ խիզախ են, որովհետև երեկվա այդ ամեն ինչից հետո ջահելներ են, չէ՞, կարան երիտասարդներ են, կարան իրենց ծնողները ասեն, հələ հոп, մի գնա տղա ջան կամ աղջիկ ջան, էլ մի մասնակցի, ոնց որ ձեր ընկերներին անկապ տեղը ձերբակալում են։ Բայց չէ, դրանից հետո է դուրս եկան փողոցներով, շատ լավ քարոզարշավ արեցին, ցույց տվեցին իրանց ոգին տեղն է, ամեն ինչը տեղն է, էլ ավելի ուժով ու սենց ավելի եռանդով մասնակցեցին ամեն ինչին։ Ուզում էին տապալեին մեր երթը, մեր երթը էլ ավելի լավ ստացվեց։ Սիրելի գյումրեցիներ, խնդրում եմ ձեզ, պահանջում եմ ձեզանից, հորդորում եմ, անտարբեր մի եղեք, պարտադիր գնացեք եւ մասնակցեք ընտրություններին վաղը չէ մյուս օրը։ Որևէ դեպքում ձեր ձայնը մի տվեք այս աննամուս քաղաքական միավորին։ Սրանք հայ չեն, սրանք ձևացնում են, որ հայ են, սրանց շարժող միակ ուժը այդ ստամոքսն է։ Իրանք ոչ հոգի ունեն, ոչ սիրտ։ Հաց ուտեն, դե երևի փոքր ժամանակ, չգիտեմ, միսը քիչ ա եղել, մի տենց ինչքան ուտում են չեն կշտանում։ Այդ սև քեմրի պատավատները իրանց այնքան են ոգևորում, որ այդ քեմրի համար պատրաստ են նենց անեն, ոչ ոք էս երկիր ու պետականություն չունենա։ Արդեն հասկանում են, այնքան շատ բողկեր են կերել, որ եթե պետությունը շարունակի գոյություն ունենալ այն ժամանակ, երբ որ իրանք իշխանություն չունեն, բոլորը դատվելու են։ Դրա համար իրանք արդեն ընտրել են, որ ավելի լավ է ամեն ինչ անենք, մնանք իշխանության, եթե իշխանությունը չլինենք, ջանդամ, то есть երկիրը չլինի։ Գնացեք եւ ընտրեք ընդդիմադիրներին, ընտրեք Մայր Հայաստանին, Կարեն Սիմոնյանին, ունեցեք առողջ, խելացի, զարգացած, բիզնես կյանքում հաջողված, պետական պաշտոն չզբաղեցրած, երբևիցե հանցագործությունների եւ կոռուպցիայի հետ կապ չունեցած մարդու։ Ստեղծեք ուժեղ ապագա թե ձեր քաղաքի համար, թե ձեր պետության համար։ Եթե դուք կայացնեք ճիշտ ընտրություն եւ ունենանք այն արդյունքը, որը որ պետք է ունենանք, գյումրեցիներ ջան, հետո մենք ձեզ բոլորս ամբողջ հանրապետությունով շնորհակալություն ենք հայտնելու, որովհետեւ հենց ձեզ վիճակվեց այդ բախտը, որ դուք լինեք հիմա ընտրությունների շեմին ու դուք եղաք այն առաջինը, ով որ վռնդեցին սրանց ցույց տալով իրանց տեղը։ Լավ եղեք, սիրելի հայրենակիցներ, կհանդիպենք վաղը, վաղը չէ մյուս օրը Գյումրի քաղաքում, դրանից հետո Երևանի փողոցներում։ Տեսություն ձեզ։